Թշնամի ընդունիքում է սյունեցիները Երևանում։ Եկել են դատարանի բակ ի աջակցություն իրենց համայնքապետերի։ Մինչև դատարանը քննում է Քաջարանի համայնքապետին կալանավորելու վերաբերյալ քնչական խմբի միջնորդությունը, Գորիսի համայնքապետը ներկայացնում է որոտանում տիրող իրավիճակը։ Մեր համագյուղացիներից մեկը Միկին բանակցում է Թուրքի հետ, Թշնամու հետ։ Այս է աբսուրդնի ժամից։ Մեր պատմական հողերը, որը երբևէ Թշնամու ձեռքում չի եղել եւ այդ մեր Որոտան գյուղը, Շուրնուղ գյուղը, տները մնում են Թշնամու։ Այսինքն Թշնամին է թելադրում, թե որն է Իրանը, որը չի Իրանը։ Արուշանյանի կարծիքով արկա խնդիրները ի վիճակի կլինի լուծել միայն իրական լեգիտիմություն ունեցող իշխանությունը, տեղի ունեցողի մեջ միտում է նկատում անձամբ երկրի ղեկավարի կողմից։ Ձեր նշած անձը կանխապ տեղեկ եղել այս ամեն ինչ այսօր կատարվում է, եւ պատահական չէր մեր ձերբակալությունները, պատահական չէր, որ այս կռվող տղերքին հանել խրամատից, հետ բերել, եւ այս ինչ որ տեղի է ունենում, դա տվյալ անձը հենց իր իմացությամբ է կատարվել, եւ երևի Թշնամուն այսօր առիթ ունեն, Թշնամուն նվիրատություններ է։ Քաջարանցիները զարմացած են, ինչպես կարելի է հետապնդել մի հրամանատարի, ով կրվել է Թշնամու դեմ չունենալով պետությունից որևէ աջակցություն։ Պայքարում են արդարության վերականգնման համար, որպեսզի վարքյան առաջ վերադառնան դիրքեր։ Հայրենիքի ողնաշարը վտանգված է, Սյունիքը Երևանին կապող ճանապարհն անցնում է Որոտան և Շուրնուղ գյուղերով։ Պիտի ձախ նայես, մերնա, աջ նայես Իրանին, բայց մի ճամփի վրա է, ու դրա համար մենք չթողեցինք մուտք գործի վարչապետը մեր Սյունիք, զուտ դրա համար, որ մեզ կցավ այդ վիճակի մեջ։ Հողպահող տղաներին հողտվողները դատի են տալիս։ Սյունիքը կանգունա, Սյունիքը միշտ կանգունա եղել, մենք հետ գնալու տեղ չունենք, մենք բոլորս ստեղ ենք, ու մինչև վերջ ինչքան պետք լինի մնալու ենք Երևանում, պետք է նիստե ճանապարհներ ենք փակելու, ամեն ինչ էլ անելու ենք, որպեսզի արդարությունը վերականգնի։ Իրենց հրամանատարին սпасելու համար պահանջվեց 2 ժամ։ Դատարանը Վաչե Մարկարյանի նախագահությամբ ազատ արձակեց Մանվել Փարամազյանին։ Փաստաբան Լուսինե Սահակյանի խոսքով բացակայել է հիմնավոր կասկածը։ Ներկայացվել էին որոշ փաստաթղթեր, որոնցով ակնհայտորեն հիմնավորվում էր, որ Փարամազյանը ոչ մի առնչություն իրեն առաջադրված մեղադրանքի հետ չունի։ Եվ ավելին, նույնիսկ քրեական գործի նյութերում կային փաստեր, որոնցով հիմնավորվում էր, որ դեռևս մայիս ամսից սկսած Սյունիքի բազմաթիվ համայնքապետերի հետ կապված կան հետապնդումներ, և ամեն ինչ արվում է, որպեսի որոշակի գործերով հետապնդում իրականացվի իրենց նկատմամբ։ Այս հարցը բնականաբար դատարանում բարձացվել է, որ դեռևս մայիս ամսից փաստորեն ամեն ինչ պարզ էր, և պլանավորվում էին գործողություններ, որին հետո արդեն մենք աշնանը ականատես եղանք։ Ամեն դեպքում Փարամազյանը վստահեցնում է, կանգնած են ամուր Սյունիքի լեռների պես, միայն թե ափսոսում է ժամանակը, որ ստիպված եղան անցկացնել դատարանում։ Մարտական դիրքերը մենք թողած, իմ տղաներիս էս թողածնը, հա, ուրիշ պենո գործ չունեն սրանց անելու, անիմն մեղադրանք առաջադրեն, տանեն, կալանավորեն, փակեն, թե դրանից ով պտի շայ, ժողովուրդ պտի հասկանա, որ համզման մարդիկ էս երկրին այնքանը շատ պծավը տանեն, առանցինա շատ քիչ է մնացած։ Առանց այն տարեցին ես մեր ազգին կոտորեցին, այնքան թուկ գնան պատասխան տան այն անհետ կորածների մայրերին, ովքեր որ մինչև հիմա ողբում են, մեկ էլ այդ ժողովրդի հետ միասին ողբում, մեր ցավը ուրիշ ցավա, ցավը տանեմ։ Սյունեցիները Երևանում հարցերը լուծելուց հետո շտապեցին հայրենի Սյունիքը պաշտպանելու։ Վաճիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։